Բարևար գելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկությունն է եթերում։ Այսօրվա մեր թեման շատ կարևոր հանքանյութերից մեկի՝ սելենիումի, սելենի պակասն է մեր օրգանիզմում։ Այս քիմիական տարրը հայտնաբերել է շվեդ քիմիկոս եւ միներալագետ Հակոբ Բերզելիուսը 1817 թվականին։ Նշեմ, որ սելենի անբավարարության հետևանքով թուլանում է իմունիտետը, թուլությունը, դեպրեսիան, ծերական ակտիվության կամ աշխատունակության նվազումը, մաշկային սիրտանոթային համակարգի հիվանդությունները, տեսողության խանգարումը եւ մի շարք այլ հիվանդություններ կարող են լինել սելենի անբավարարության հետևանք։ Իհարկե, սելենը օգտագործվում է հիվանդությունների համար սիրտ եւ արյան անոթներ, ներառյալ ինսուլտը, զարկերակների կարծրացում, աթերոսկլերոզը, այս մակարդակները կարգավորելու համար, այն հանքանյութ է, որը կահողի մեջ, ջրի մեջ, տարբեր մթերքների մեջ եւ կարեւոր է, որպեսզի մարմնի բոլոր գործընթացները աշխատեն, որպեսզի օգտվեն այս հանքանյութից։ Մարմնի սելենիումի մեծ մասը գալիս է սննդակարգից, իսկ դրանք հիմնականում ամփոփված են ծովախեց գետնի, լյարդի, ձկան, թրջնամսի և ցորենի աղբյուրների մեջ։ Իհարկե, հողերում սելենի քանակը շատ է տատանվում ամբողջ աշխարում, իսկ աճեցված կերակուրները նույնպես ունեն սելենի տարբեր մակարդակ, բայց ոչ բնական սելենիումի աստիճանի։ Ինչի կարող է հանգեցնել սելենի պակասը, բացակայությունը մեր օրգանիզմում, բացակայությունը, ինչ ասենք, որտեղ նվազում է քանակը, ես արդեն նշեցի հիվանդությունների մի ամբողջ շարք, բայց դրանց շարքը բավականի մեծ է, կխնդրեմ ֆիզիոլոգ Կարմինե Գրիգորյանին հիմա եւ թվարկի այդ շարքը, ամբողջացնի, ինչպես նաեւ ներկасնի, թե ինչպես կարելի է սելենի մակարդակը սպաճշաճին պահել մեր օրգանիզմում։ Բարև Արմինե։ Բարև ձեզ։ Իրականում սելենի մասին շատ են խոսում վերջին տարիներին, նա ամենաուժեղ հակաօքսիդանտն է եւ էներգիա ստեղծողն է մեր օրգանիզմում, ինչպես նաեւ սերտորեն կապված է վահանաձև գեղձում յոդի յուրացման պրոցեսների հետ, առանց սելենի այս պրոցեսը չի կատարվում։ Դրա համար շատ հաճախ ձեր օրգանիզմում հնարավոր է յոդի մակարդակը լինի նորմալ, բայց չլինի սելեն եւ դուք ունենաք խնդիրներ վահանաձև գեղձի ֆունկցիայում։ Այսինքն տարատեսակ թիրոքսին հորմոնի սինթեզը եւ այլը էլի միշտ կապված է սելենի քանակի հետ մեր օրգանիզմում։ Բայց ինքը սելենը, ինչպես նշեցիք, հողում տարբեր երկրներում տարբեր քանակությամբ է պարունակվում, դրա հետ կապված բուսական մթերքները պետք է հագեցված լինեն օրենքով սելենով, բայց վերջին տարիներին ցավոք, քանի որ անընդհատ մշակում են արհեստական քիմիկատներով եւ այլը, պարզվում է, որ սելենի տոկոսը կտրուկ ընկած է։ Ըստ որում նշեմ, որ եթե նախկին խսում երկրներում համարվում է 80 միկրոգրամ նորմալ դոզավորում օրեկան ընդունման համար, ապա Եվրոպայում եւ ԱՄՆ-ում պարզվում է, որ նրա թույլատրելի դոզան մինչեւ 200-225 է։ Ինչը խոսում է այն մասին, որ տվյալ տերություններում գիտեն, որ սելեն իրենք չունեն իրենց հողում։ Բայց նշեմ, որ վերջին տարիներին, հենց COVID-ից հետո, շատ շատերի մոտ սելենի դիֆիցիտը կտրուկ աճել է, քանի որ սելենը անմիջականորեն կապված է մեր օրգանիզմի էներգիայի արտադրության հետ, իմունային համակարգի աշխատանքի հետ եւ որպես հակաօքսիդանտ հակաուռուցքային ազդեցություն ունի։ Նաև սելենը շատ է նվազում կանանց մոտ կլիմակտերիկ շրջանում, որը բերում է գլխի, գլխուղեղի շրջանառության խանգարումների, բայց հիմա COVID-ից հետո պարզվում է, որ սելենի այդ քանակը իջել է, քանի որ նա միշտ մասնակցում է իմունային պայքարին, եւ տեսեք, ում մաշկի գույնը նույնիսկ թույլ է, ով հոգնած է, թուլություն ունի մկանային, ով ունի հաճախակի հոգեբանական, դեպրեսիվ, նյարդային վիճակներ, ինչպես նշեցիք, ճնշման, սիրտանոթային խնդիրներ, սրանք բոլորը կարող են կապվածներ սելենի դիֆիցիտի հետ։ Բայց մարդիկ չգիտեն, որ իրենք ունեն սելենի պակաս, որովհետև գրեթե չկա, ինչպես հիմա շատ համատարած ստուգում են վիտամին D-ն, ցավոք չկա այդպես ստուգում սելենի։ Այս նույն սիմպտոմները միշտ կապում են D-ի վիտամինի պակասի հետ, միջդեռ նույնը գրեթե համընկնում է հենց սելենի հետ։ Կցանկանայի նշեիք, թե ինչպես կարելի է սելենի պակասը լրացնել, արդյոք գնելով այդ միկրոէլեմենտը, միկրոտարը, մենք կարող ենք պարզապես այն ներընդունման տեսքով խմել եւ կարգավորել, թե պետք է այն ստուգել եւ ըստ մասնագետի ցուցման ընդունել։ Այո, մենք նշեցինք սիմպտոմներ, որոնց դեպքում հնարավոր է սելենի դիֆիցիտ լինել, ասեմ, որ մեր իդոսկրին թեստավորմամբ, քանի որ մենք կարողանում ենք տեսնել մոտ 9 ամենակարևոր միկրոտարերի դիֆիցիտ, այդ թվում նաև սելենը, յոդը, երկաթը, բղինձը, շատ կարևոր է այս կապը տեսնել, քանի որ սելենը միայնակ չի կարող յուրացվել, նաև նշեմ, որ շատ կարևոր մեկ այլ մակրոտար է անհրաժեշտ, դա սիլիցիումն է։ Սիլիցիումի երկօքսիդը, եթե չի լինում 70 վիտամին, միներալ բացարձակ չեն
կարող յուրացվել բջիջների կողմից, դրա համար որպես կատալիզատոր մենք միշտ հագեցնում ենք օրգանիզմը սիլիցիումով, հետո նոր սելենով։ Եվ սելենը պետք է յուրացվի, հատկապես ինչպես նշեցիք, յոդի դեֆիցիտների դեպքում, երկուսը միասին, եւ այսօր գոյություն են հետաքրի, որ հայկական արտադրության պրեպարատներ, բուսական, բնական հիմքով, որոնք լրացնում են այդ պակասը, եւ ցանկալի է պարբերաբար օգտագործել, հատկապես մարդիկ, ովքեր ունենում են քիթ կոկորթային լորձաթաղանթային բորբոքումներ, նրանց մոտ գրեթե միշտ այ ով ասում է, ես ալերգիա ունեմ, անթաց շունչս փակվում է, խեղտում է կոկորթս, այնքան շատ են այդ հարցերով դիմում, խորխ արտադրություն ունեն, բայց հիմնական կանոն կարծես ավշային հանգույցները լարվածություն են ունենում եւ լցվածություն հենց դեմքի վրա, ահա նրանց մոտ միշտ սելենի դեֆիցիտը ավելի առկա է, այդ մենք մեր պրակտիկայում ենք տեսնում մեր հետազոտության արդյունքում, եւ այսօր այդ դեֆիցիտը լրացնելու համար մի շարք տարերի քանակ եւս պետք է լրացնել, ինչպես նշեցի, մեկը սիլիցիումն է, հաջորդը պղինձն է, որտեղ նույն թուլությունը, նույն գլխուղեղից այդ հափոխանակության ու նյարդային սիգնալների վրա ազդում է պղինձը, մանգանը, եւ եւս նրանց հայտնաբերումը շատ դժվար է այսօր։ Մենք դա անում ենք եւ դրա արդյունքում նշանակում ենք նաեւ այնպիսի միկրոտարեր, որոնք օգնեն մաքրել հատկապես այդ լորձային մնացորդները, ավշային համակարգի այդ նստվածները, որպիսի այդ պայքարի վրա մեր իմունիտետ այդքան մեծ քանակով սելեն չծախսի։ Իսկ այդ ճիշտ ծննդակարգը բավարար է սելենի մակարդակ ապահովելու համար։ Եթե դուք գալիորեն առողջ եք, չկան սուր սիմպտոմներ, բնականաբար ծննդակարգով կարելի է դա կարգավորել, բայց պարբերաբար տարվա մեջ 1-2 կուրս իհարկե ցանկալի է օգտագործել։ Այնենք ունենք արծաթի յոդի եւ սելենի հետաքրքիր միացված մի պրեպարատ, որը շատ հեշտ է օգտագործելը, ունի եւ հակաալերգիկ եւ լորձաթաղանթները մակրոխ հատկություն եւ յոդի եւ սելենի բալանսավորված քանակ, եւ չկա դոզավորման խնդիր, այսինքն ոչ կարող ես հիպո ոչ հիպեր դարձնել, այսինքն օրգանիզմը ինքը բնական ձևով կվերցնի այնքան, եւ չկան իրեն պետք է։ Դա մանկահասակ երեխաներին նույնպես կարելի է օգտագործել։ Այո, եթե 3-4 տարեկանից հետո դա հնարավոր է օգտագործել, բայց մինչ այդ կա ավելի հետաքրքիր նաեւ այլ պրեպարատներ, տարբեր երկրներ արտադրում են այսօր սելենի տարբեր դոզավորմամբ պրեպարատներ, ուղղակի հարցը նրանում է, թե ինչպիսին է նրա յուրացման քանակը ձեր օրգանիզմում, հետո որքան է ձեր օրգանիզմը պատրաստ յուրացնելու այդ, քանի որ միայն սելենը քիչ է, շատ հաճախ թթվասնային քաղցարարյան շրջանառության պակասը, ինչու էի նշում ես, կովիդից հետո սրվեց, որտեվ պարզվում է, որ եթե չլինի թթվածին, տրանսպորտը, արյունը տեղափոխողը, նույն սելենին բջիջ մցնողը թթվածին է, այս դեպքերում եւս միայն սելենը խմելով դուք չեք ստանա այն լիարժեք արդյունքը, ինչ լինում, օրինակ մարդը գալիս ասում է 5 ամիս է վիտամին D-ը խմել, բայց թուլությունս դեռ չի անցել, այս խնդիրը կա, ոսկրային կա, մկանային կա, նույնը սելենին է վերաբերվում, մարդիկ խմում են ամիս ներով, մի փոքր կարող է փոփոխություն զգան, բայց դա շատ քիչ է։ Դրա համար մենք ձեռք ենք առնում ավելի համալիր միջոցառումներ եւ մաքրում ենք օրգանիզմը, լորձաթաղանթները եւ աղիքայինը եւ քիթ կոկորթայինը եւ տալիս ենք սնուցում, առաջինը թթվածին, հետո ջուր, հետո միկրոտարեր։ Այսինքն այս ամենը պետք է ճիշտ բալանսով տակ, որպեսզի յուրաքանչյուր բջիջ վերցնի այն, ինչն իրեն անհրաժեշտ է։ Եվ այդ մաշկային գույնի այդ փոփոխությունները, անկամ մարդը, որ գունատ է լինում կամ մի փոքր դեղնագորշավ եւս կապում են սելենի պակասի հետ, սա եւս խոսում են նաեւ թթվածնի պակասի հետ, քանի որ եթե նայենք տարբեր հիվանդությունների սիմպտոմատիկա, նույն վահանաձև գեղձի, նույն սելենի դեֆիցիտ, նույն ինտոքսիկացիայի մակարդակ, նույն թթվածնային քաղցի, եթե նույն սիմպտոմներն ես թվարկում եւ շատ հիվանդություններ կապ ունեն, գլխապտույտ ունես, գլխացավ, հիշողությունը տե վատացել, ընկալումն է վատ, երեխաների կենտրոնացումը եւ սրանք բոլորը կարելի է միանշանակ բոլորին վերաբերվի։ Այս եւ երբ որ դու կատարում ես ահա օրգանիզմի մակրում, օրգանիզմի սնուցում, թթվածնի արյան հոսքի լավացում, դու գրեթե բոլոր օրգաններում ստանում ես սիմպտոմների լիարժեք կարգավորում։ Շնորհակալ եմ Արմինե, իսկապես պետք է ուշադրությունը սևեռել կարևոր միկրոտարերի վրա, քանի որ դրանցից է, որ մեր օրգանիզմը աշխատում է իդեալական եւ այդ պակասը միշտ պետք է նկատել եւ լրացնել։ Այո, նրանք միկրոդոզաներով են մեզ պետք, տեսեք, միկրոգրամներով, բայց այդ միկրոգրամը զգալի ազդեցություն ունի բազմաթիվ ռեակցիաների վրա, եւ քանի որ մենք միշտ ունենք խնդիր այսօր իմունիտետի բարձրացման, հակաուռուցքային պայքարի, սրանք բոլորը կարևոր են միշտ դնել որպես առաջնահերթություն եւ հետազոտվել պարբերաբար, տեսնել կա թե չկա, եւ հասկանալ թե որ օղակից է դիֆիցիտը, աղիներից է, թե իմունիտետն է անընդհատ պայքարի մեջ։ Օրինակ նշեմ, որ այն մարդիկ, ովքեր թվում է թե իրենք չեն հիվանդանում, բայց ունեն քիթ կոկորթային անդադար խնդիրներ, պարզվում է, որ
այնտեղ միշտ պայքարային վիճակ է։ Կամ օրինակ ինչ նկատել եմ ես ԱՄՆ-ում, այնտեղի սննդի, այնտեղի կենսակերպի օթի հետ է երևի։ Կարծես թե սննդի այդ անդադար դու հակաբիոտիկ ես տանում, այսօր էլ են, չէ՞, խոսում, որ շատ սննդամթերքներ իրենց մեջ կրում են հակաբիոտիկներ որոշ դոզավորմամբ, որքան էլ օրգանիկ ենք սնվում, միևնույն է այդ դոզան գալիս է, եւ քո մեջ անդադար սպանում է որևէ վիրուսի, որևէ միաբջի բակտերիայի, որի արտազատման արդյունքները մնում են ձեր լորձաթաղանթների վրա, եւ սելենը պետք է կա օքսիդանտ, որպես գնա վերացնի դրանք, հեռացնի։ Այդ է պատճառը, որ այս անդադար խնդիրները մեկը մեկի հետ կրկնվում են։ Մարդը թվում է առողջ սնվում է, մարզվում է, բայց միևնույն է ինքը հոգնած է, ինքը թույլ է, ունի պրոբլեմներ։ Եվ իդեպ Բարգելի հեռուստադիտող, ավելի ասնեմ նաև, որ սելենը հրաշալի պաշտպանում է քաղցկեղային հիվանդություններից, օնկոլոգիական հիվանդությունից, և պետք է իհարկե այն մշտապես ստուգել և օրգանիզմը ճիշտ բալանսավորված պահել։ Բայց այն մթերքները, որ ես նշեցի, ակտիվ պարունակում են իրենց մեջ սելեն, դե պետք է լրացուցիչ ընդունել անհրաժեշտության դեպքում։ Այսքան այսօրվա համար, ձեր առողջության յուրաքանչյուր փոփոխությանը մենք այստեղ անդրադառնում ենք, իսկ դուք ուշադիր եղեք այդ ախտանշաններին, կհանդիպենք։